Հայկական շոու բիզնեսում ընդունված մի բան կա։ Հայտնիությունից մոռացվելու հավանականություն 1 քայլ է, ու դրա համար անհրաժեշտ է անդադար աշխատել, քանի որ եթե անգամ միլիոնավոր գումարներ ես ծախսում այս կամ այն տեսահոլովակի համար ու դա չես անում բարբերաբար, ապա մոռացվելն ու շոու բիզնեսում մարած աստղ համարվելու տիտղոսն իրեն սպասեցնել չի տալիս։ Star News-ն առանձնացրել է մի քանի մարած աստղերի, որոնք ունեցան կայծակնային հայտնիություն ու նույնչափ կայծակնային անհետաքրքիր դարձան։ Star News AM-ի առանձնացրած մարած աստղերի քարյակի առաջին հորիզոնականը զբաղեցնում է Աննա Խաչատրյանը, երկրորդը Եվա Ռիվասը, երրորդը Լուսինե Աղաբեկյանը, իսկ չորրորդ հորիզոնականը զբաղեցնում է Սոնա Շահգելդյանը։